Միջազգային հանրությունը պարտավոր է գործուն անհատական և հավաքական քայլեր ձեռնարկել Արցախի հանրապետության նախագահի հրատապ ուղերձը։ Արցախի նախագահը հրատապ ուղերձը հղել միջազգային հանրության դերակատարներին Արցախի ժողովրդի ցեղասպանության կասեցման և շրջափակման վերացման նպատակով։ Ուղերձի տեքստը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Միջազգային հանրության հարգելի ներկայացուցիչներ, ես Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանս այս հրատապ ուղերձով ահազանգում եմ, որ հենց հիմա Արցախի Հանրապետության ժողովուրդը ենթարկվում է ցեղասպանության և կանգնած է ոչնչացման ու հայրենազրկման իրական սպառնալիքի առջև։ Լաչինի միջանցքով անցնող Արցախը Հայաստանին և արտաքին աշխարհին կապող միակ ճանապարհի վերահսկողության նպատակով ադրբեջանական իշխանությունների կողմից նախաձեռնված և 2022 թվականի դեկտեմբերի 12-ին որպես բնապահպանական ցույց սկսած ներկայացումը իրականում ցեղասպանության հանցագործության նախերգանք էր, որը պաշտոնական և համակարգային բնույթ ստացավ 2023 թվականի ապրիլի 23-ին Լաչինի միջանցքում ադրբեջանական ապօրինի անցակետի տեղադրմամբ։ Հունիսի 15-ին Ադրբեջանը ամբողջությամբ արգելափակեց Լաչինի միջանցքով անցնող ճանապարհը լիակատար պաշարման մեջ վերցնելու Արցախի Հանրապետությունը և նրա 120 000 հայ բնակչությանը։ Արդեն գրեթե 8 ամիս է, ինչ Արցախի բնակչությունը զրկված է Լաչինի միջանցքով անխափան և երկկողմանի տեղաշարժի հնարավորությունից, իսկ արդեն մոտ 2 ամիս շարունակ նույնիսկ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի և ՌԴ խաղաղապահ զորակազմի կողմից սննդամթերքի, դեղորայքի և կենսական նշանակության մնացած բոլոր ապրանքների ներկրման հնարավորությունից։ Ադրբեջանի գործողությունները խախտում են ոչ միայն միջազգային համընդհանուր իրավական նորմերը, այլև Լաչինի միջանցքի վերաբերյալ ընդունված կոնկրետ միջազգային իրավական ակտերը, որոնց թվում են 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 6-րդ կետը, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի և մարդու իրավունքների Եվրոպական դատարանի Լաչինի միջանցքի արգելափակման վերաբերյալ իրավաբանորեն պարտադիր որոշումները։ Ըստ այդմ վճռականորեն հորդորում եմ միջազգային դերակատարներին իրենց պարտավորությունների շրջանակում գործուն և արդյունավետ քայլեր ձեռնարկել կասեցնելու Արցախի ժողովրդի դեմ իրականացվող ցեղասպանության հանցագործությունը, մասնավորապես Հայաստանի Հանրապետությանը հորդորում եմ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման և Արցախի ապօրինի շրջափակման հետևանքով առաջացած հումանիտար աղետը, որը վերածվել է ցեղասպանության հանցագործության, անհապաղ ներկայացնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկմանը, հրատապ և կոնկրետ քայլեր ենթադրող բանաձևի ընդունման նպատակով։ Սփյուռքի մեր հայրենակիցներին հորդորում եմ համախմբել ջանքերը իրենց բնակության երկրների իշխանությունների և հասարակությունների ուշադրությունը սևեռելու Արցախում տեղի ունեցող միջազգային հանցագործություններին և պահանջելու անհապաղ ու գործուն քայլեր ձեռնարկել դրանք կանխելու ուղղությամբ։ Ռուսաստանի Դաշնությանը, կարևորելով ՌԴ խաղաղապահ առաքելության ներկայությունն Արցախում, վճռականորեն կոչ է մանում բազմապատկել ջանքերն Ադրբեջանի կողմից Արցախի ապօրինի շրջափակումը անհապաղ վերացնելու և 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ սահմանված Լաչինի միջանցքի գործունեությունը վերականգնելու ուղղությամբ։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների, Ռուսաստանի Դաշնությանը, Ամերիկայի Միացյալ Նահանգներին և Ֆրանսիայի Հանրապետությանը վճռականորեն կոչ եմ անում որպես հակամարտության կարգավորման գործում անմիջականորեն ներգրավված և միաժամանակ որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ պետություններ իրենց առաջնային պարտավորության շրջանակում գործուն քայլեր ձեռնարկել Ադրբեջանի կողմից Արցախի ապօրինի շրջափակումը անհապաղ դադարեցնելու և Լաչինի միջանցքի անխափան գործունեությունը վերականգնելու ուղղությամբ։ Եղել է 2018 թվականի ապրիլի ամենավերջ կամ մայիսի ամենասկիզբ, երբ դրոններ էին թռցնում թունելի մեջ, որպեսզի տեսնեն, որ ենթակառուցվածքների նորմալ են վիճակները։ 5 տարի անցավ, նոր KFV-ի հետ պայմանագիր ակնկվում, հիմա ասում ենք կապսի ջրամբարը երկար ժամանակ ոչի բան չէր արվում, 5 տարի եղավ այն պահից, երբ դյոր ռազմետկան արվում էր։ Եվ մյուսը, ես չեմ ասե Սևանից ինչքան ջուր բաց թողնել, ասեմ ինչքան ջրամբարներից ինչքան ջուր բաց թողնել մինչև ոռոգման սեզոնի սկիզբը։ Կարծում եմ դալիճում կլինեն մարդիկ, ովքեր տեսնում են, որ ջրամբարներից ջուր է հոսում մինչև ոռոգման սեզոնի սկիզբը։ Վերջապես ջրամբարների ջուրը չի օգտագործվում միայն ոռոգման համար, դա բոլորը գիտեն։ Իմ առաջարկը ուրիշ է, քանի դեռ ջրամբարներում այնքան ջուր չկա, որը գնահատականների տարբեր պետք կլինի գյուղատնտեսության համար, քանի դեռ այդքան ջուր չի կուտակվել, չի կարելի այլ նպատակներով ջուր բաց թողել, այդ մինիմալ մակարդակը միշտ պետք է պահել։ Շնորհակալություն։
Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես չընդհացեցի պարոն Խաչատրյանի ելույթը, բայց այլևս թույլ չեմ տալու հաջորդ նախագծի քննարկման ժամանակ խոսել նախորդ նախագծի մասին, որպեսզի մեր նիստերը չդառնան հայտարարությունների ժամ։ Մատեոս Ասատրյան, պարոն Ասատրյան, եթե ուզում եք կապսից խոսեք, բացառության կարգով կարող եք այս հարցնել, քանի որ հարամ են կարել արդեն խոսեք, բայց այլևս թույլ չեմ տալու։ Շնորհակալ եմ բացառության համար, հարգելի գործընկերներ, մեր հարգելի ընդդիմադիր գործընկերը նաև շեշտեց, որ եղել է նախկին մարզպետ։ Բա դուք եղել եք նախկին մարզպետ, ձեր ժամանակ հազարավոր կիլոմետրերով խողովակներ գետնիտակից հանեցին, տարան ծախեցին, դո հայո, դուք էլ եք եղել, բա այդ ժամանակ էլ նեիք խոսայիք, ես 30 տարի մի հատ ջրամբար չեք կառուցել, այսօր եկել են ջրամբար են կառուցում, ուզում եք ողորկման ցանցերը վերանորոգենք, այո, հլը ձեր թողած ժառանգության համար մենք հլը շատ ենք ձախողելու, հլը շատ պրոբլեմներ են ելնելու, այդ ամեն ինչը չի կարա մի օր երկու օրով լինի, ամեն անգամ գալիս եք ստե ամեն մեկի ասացի վրա կեղտ եք բռնում, ասում եք էսի սենց այն ինենց է, բա լավ որ ինչ չի, որ այսօր եկել ենք, ես բերել ենք, ուզում ենք անցկացնենք, բա դուք ինչ եք թողել, լա եկեք մի հատ ասեք այդ ընթացքում ինչ եք կառուցել, այդ կառուցածը մենք նորմալ չենք շահագործել կամ դրանից չենք կարող նորմալ եկամուտ ստանանք, կոնկրետ դուք եք եղել ախր, հազարավոր կիլոմետրեր մենակ ապարանի տարածաշրջանից հազարավոր կիլոմետրով տրուբ եք հանեցին տարան, այն գյուղապետերը, որոնք որ հելնում էին, ընդդիմանում էին, բռնում տանում, փակում էին, որ ձենչանեն, իմիջիալոց այս մասին թող դատախազությունն էլ վերանայի, հլը հասկանանք այդ խողովակները ով տարավ ծախեց ու ինչի մար են տարել ծախել, ու այդ խողովակները տարել են որպես խողովակ չեն օգտագործել, այդ խողովակները տարել են որպես ուտիլ են հանձնել, ներողություն իհարկե։ Վերջ, վերջ, պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, լրություն դալիճում, լրություն դալիճում, լրություն դալիճի բոլոր հատվածներում, տիկին Ղազարյան, լրություն, վերջ, այլևս նախագծերի քննարկումների ժամանակ ելույթներ կարող են լինել միայն նախագծի մասին և համատեքստում, եզրափակիչ ելույթի կարիք պարոն Բալյան, տեսնում եք, ոչ, տիկին Դավոյան, տիկին Ղազարյան, հարցի քննարկումն ավարտվեց։ Քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորներ Նարեկ Զեյնալյանի և Լուսինե Բադալյանի կողմից ներկայացված բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Նարեկ Զեյնալյան։ Մեծ արգու փոխուսնակ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է բնակության բժշկական օգնության սպասարկման մասին օրենքում ավելացնել մեկ գլուխ ասոցիացիաները և նրանց համագործակցությունը լիազոր մարմնի հետ։ Ըստ էության նախագիծը մի քանի նպատակ է հետապնդում՝ ինստիտուցիոնալ հիմքերի վրա դնել բժշկական ասոցիացիաների և առողջապահության նախարարության համագործակցությունը, օգտագործել ասոցիացիաների ներուժը առողջապահական համակարգի զարգացման գործում, նպաստել խթանել բժշկական ասոցիացիաների զարգացմանը և կայացմանը և մոտիվավորել բժիշկներին, բուժաշխատողներին անդամագրվելու բժշկական ասոցիացիաներին և մասնակից դառնալու նրանց գործունեությանը։ Նախագծով ասոցիացիաների համար ֆիքսված են որոշակի չափորոշիչներ, որոնց համտասխանող ասոցիացիաները իրավունք կունենան ստանձնել այն գործառույթները, որոնք ևս նախանշված են նախագծում։ Շատ չեմ ուզում դետալների մեջ խորանալ, քանի որ երեք բավականին մանրամասն ներկայացրել եմ նախագիծը։ Շնորհակալություն, զբաղեցրեք ձեր տեղը, հարցեր չեն կարող լինել։ Հարակից զեկուցման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Էմա Պալյանին։